Բարևն էլ բոլորին, եթերում նորից գդիկ շոուն է, այսօրվա թեմը, նորից աբարանցի նորոն, գնացինք առաջ. Սաբարանցի նորոյն ասմ ընդ սարը զենք կարաս ասես ասմը հա, ծնագնդիկ. Ես աբարանցի նորոն գելին բրնումը ոպշում սաղ մազրը խուզումը վրից ասմը տեսակ սարքեցի գել պոսլ բրիտիա. Ես աբարանցի նորոյի թորը ոպշում ատամը հանում, պտի ատամ հատի կանեն, ձեռները փող չիլում, խփում ատամը ջարդում են երեխու. Ես աբարանցի նորոն տղու էտ աղթյով տեղ է թալուց են ելնում, նորոն ռուլին ալլում էլի, ռագոնց ալլում, հոգնաց ալլում, աշկը կպնում է ոպշում ռուլի վրա, տղեն տենում ասմա լավ, քանի պապեն քնացակ այնինատ ծխեն. Ես աբարանցի նորոն բացովի պագովի հեռախոսը առնում, մեջ էջա նշանա դնում, որ տեղը չկործնի. Ես աբարանցի նորոն մտնում է խանութ, 100 դրամ հանում դնում է սեղանին, ասմ եմ միատ առախտու, ասմ եմ բամենացածը, մմենացածին էլ վաֆլիլից. Սաբարանցի նորոյի տղուն ասում են կարաս միատ զուգադիպություն ասես, ասմ հա, օրինակ պապաս ու մամաս նույն օրն են ամուսնացել. Սաբարանցի նորոն ասում աղբեր, ասմ հատ խանութ եմ բացելու, անունը դնեմ էս ուրդուց, ասմ հի աղբեր, ասմ որ բան առնեն, հարցնեն, ասեն էս ուրդուց է սարել, ասեն հա. Սաբարանցի նորոն մի հատ մեծ մագնիս վեկալած էթումը գերեզմաներ ես, գերեզմաների պակը տենում ասմ, այդ ինչ ես անում ասմ, Աշոտ երկաթի գերեզմանն եմ մանգալի. Սաբարանցի նորոն էթումը ձուկ բռնելու, սմիլից են գալիս ասմ, չգիտես որ ստի արգելված ա, ստե ձուկ բռնել չի կարելի, ասմ, բայց ես ձուկ չեմ բռնում ասմ, բայ ինչ ես անում, ասմ, ճիճուներին եմ լողացնում, չես տենում. Ես աբարանցի նորոյի տղուն ասում եմ պապայի մասին ինչ երգի գիտես, ասում եմ ծմ պապա, ծմ պապա. Ես աբարանցի նորոյն ասում եմ աղբեր, ես ուտենց է չի ջոգին, համի էրեխեքիս քերին իմ աներ ձակնա, բա էրեխեքիս մորքուր ում ձակնա. Ես աբարանցի նորոյն ասում եմ արա ես ուտենց է չհասկծ այդ հունիսը նեյով ա գրվում, թե լեյով. Սաբարանցի նորոյն ասում են ջերմուկն ինչ է, ասում է եղնիկի կամպոտ. Բայ սաբարանցի նորոյն ասում են գիտես խիա ջերմուկը գազով, ասում է ապեր, որովհետև բենզինով ձեր չի տալի. Սաբարանցի նորոյի տղեն ոպշում ընգերուհի ա ճարում, ես ընգերուհի հետ հանդիպում են ինչ-որ մի հատ տեղ, ելնում են քայլելու, մեկ էլ ես աղջիկ պայտակ ասում է վայ պապան, ասում է կանի պախկնեմ, ասում է լավ մի վախեցիք, ասես աղբեր ես ա. Ես նորոյի տղեն հորը հարցնում ասում է պապա լիտրը ինչ ա, ասում է դե տղա ջան լիտրը մետրի ջրով տեսակն ա. Արա գերեզմաներ են էթում ես նորոն ու իրա տղեն, ես տղեն հորը հարցնում ասում է պապա վերջ ես գեղամ նինչից մեռա, ասում է դու չես տենում ենա քարի վրա գրած ա կնոջից ու զավակներից. Ես աբարանցի նորոյի տղեն ոպշում լավ պաշտոնի ալնում, մի օրենգերը գալիս է մոտ ասում է արա աղբեր նորմալ լավ բարձր պաշտոնի ես էլի, ասում է ինձ էլ բարձր էլ, ասում է աշ չկա աղբեր, հելում տեղից գալի թևերի տակից բռնում բարձնում է. Ես աբարանցի նորոն կարտոշկա ծախելուց ալնում, մեկը գալիս է կարտոշկա առնելու, ասում ես կարտոշկեն ինչքան է, ասում է կիլոն 300, արա ասում է վատ ես արա հորը կինը դրել ես վրեն, ասում է աղբեր քո հոր գնի էլ ունեմ ստեր զիբիլը 20 դրամ կուզես. Ես քրեականից գալիս են ես աբարանցի նորոն ստուն դուրը ծեծում են ես նորոն գորում ասում է ովը, ասում է քրեականից ենք, ասում է հա ինչ անենք մենք էլ աբարանից ենք հետո. Ես աբարանցի նորոն սմետանը վերցում է կարթում է տենում է վրեն գրած է 8% բռնում զայրատկի ա դնում. Արա ես նորոն ու իրա տղեն իրի գունով մտնում է խանութ, ելնում ես դաչին վերցում է որ պտի լցի ջեբը, ջեբը ծակա, ելնում ես դաչին լցում է սխ կոպեկները ոպշում թափում է, մեկ էլ է սկսում են մանգալ ես տղեն ասում է այ պապ ջան ախր ստեմ ութ արեթանք են լուստեղը մանգանք. Ես աբարանցի նորոն ելնում նստում է զուգարան գխկում է ասում է արա էլի թարս նստա.
Ասնո ռոյտոն ասնեն ապեր կոկա կոլա խմելես, ասում է ես չէ, բայց ընկերոջս փոքր ախպերը տեսել ավ ոնց են խմում։ Սաբար անցի նորոն տնից դուս գալուս միթայը սապո կհակնում, միթայը կոշի կար, ասում է խեսը տենց հակի, ասում է բա եղանակի տեսությունն ասել է տեղ տեղ տեղումներ են սպասվում։ Արա սաբար անցի նորոն տղու հետ ուզում է խոպան էթա տղուն, ասում է տղա ջան գնա տոմսար, երկու հատ տուդա, երկու հատ աբրատնի, ու արի, եսի հլում գալիս է, ասում է հն բերիր, ասում է պապա տուդա չկար, չորս հատ աբրատնի եմ բերել։ Սաբար անցի նորոն էթում է վաճառողին, ասում է մտ վերմակ տվեք ընձի, ասում է բայց մենք վերմակ չենք վաճառում, ասում է բախեք սուտ սուտ բաներ գրում, գրել եք վրեն ունի վերմակ։ Սաբարանցի նորոին ասում են ապե դու վաբշե կուրսի ես մարդիկ ոնց են մահանում, ասում աղպեր դե երևի արագիլն է տանում էլի։ Սաբարանցի նորոն լսում է որ ծիծաղը երկարացնում է մարդու կյանքը, դրանից հետո ումը փողոցում տենում ասում աղպերական ընձի ղդիկ տվեք։ Սաբարանցի նորոյի տղեն բանակից ուբալյա տալում, գալիս այս մերը հարցնում, ասում է հն տղես, ասում է ու բանակում քեզ չէին նեղում, քեզ բան չէին ասում, ասում է դո չէ այ մամ ջան, ասում է ինչ ասում էին քեզ ու պապային էին ասում։ Սաբարանցի նորոն ավտոյ առնում էշը խանդից սատկմա։ Սաբարանցի նորոյի տղեն զույգ երեխայա ունենում, էթում է ծննդատուն նայմը կնգա աշքերի մեջ սենց ան դու չես ամաչում, ասում է խի այս մեկը ընձնից է, բայն մեկն ունից է։ Սաբարանում մեկի դատն է գնում, ովշում, դատավորը որոշում է, որ պտի սրան կախըղան հանել, մահապատիշտան, դատավորը վրում ասմը, վերջի ծանկությունը տասը, ասմը բաց թողեք գնամ տուն, բաց են թողում գնում է տուն։ Սաբարանցի նորոն աչ ռուլ ավտոյ առնում, ովշը մի քանի վաղթ անցնում ես հարևանն, ասում է աղբեր սովրել ես, խամություն չես անում ես ավտոյի վրա էլի, արա ասում է տո չէ ցավը տանեմ, սա նորմալ է, մենակ մեկ-մեկ մոռանում եմ էսյան թքելու տեղը թքնում կնգաս վրա։ Սաբարանցի նորոյին ասում եմ գիտես լիպչիկի ինչը, ասում է աղի չգիտեմ, դոշի տռուսիկը։ Սաբարանցի նորոյի կնգան բռնաբարում են, այդ դիրքով մնում է միջև ապանգա։ Սաբարանցի նորոն ոպշում թորան ուղարկում է լողի, երկու իրեք օր անցնում ես թորանը, ոպշում հանում ռադ են անում, հեռացնում են այդ, պապ ասում է այ թոր ջան, ինչի իմար քեզի հեռացրին այդից, ասում է դե պապի ոնց որ չիշիկ եմ արել ջրի մեջ տեղ համար, ասում է արա լավ չես արա, յանը մետով չիշիկ չի անում ջրի մեջ, բասեինի մեջ, ասում է հա պապի մնացածը բասեինի մեջ են անում, ես տրամպլինի վրից եմ արել։ Ասում է սաբարանցի նորոն ընգնում է հետևի ոտերը ջարդում է։ Այս սաբարանցի նորոն ոպշում էթում է սևանի ապին նստած մագը լսում, մեկ էլ ֆրուպտենում է մագը գողցան տարան, արա ասում է շուտ արեք բերեք թե չի անցս տարվա նման կլնի, արա սրան վախեցած ես մագը վերցում հետ են բերում տալիս են ես նորոին, արա ասում են ցավը տանեմ, բլում նատք պատմես անցս տարի, բա ինչ հեղել անցս տարի տավալները տարան չբերին։ Սաբարանցի նորոն գլխարկը գլխին ոպշում գլուխը քորում, հարևանն ասում է արա ու դու դեմիլ չես, ասում այդ գլխարկդ հանի նոր գլուխդ քորի, մխի որ քամագդ քորա գալի շլվարը տիչոսնում ես նոր ես քորում։ Այս սաբարանցի նորոն էթում է պերաշկի անոց, ասում է ապեր կարաս 200 հատ պերաշկի սարքես, ասում է ախի չեմ կարա սարքեմ, որ սկսում է սարքել ես 200 հատ պերաշկի սարքում պրսնում, ասում է ապեր սարքել եմ արի, գալիս այս նորոն շշկրված նայմ ասում է ապեր խիստ են շշմած նայմ, բա ինչ անեմ այ ախպեր, մտածում եմ այդքանը ոնց պտի ծախես։ Սաբարանցի նորոն ընկերոջը ասում է ապեր ենոր գնացի թույների խանութից կավիճ եմ առը բերել եմ տառականների համար, ասում է հետո ինչ օգնում, ասում է հա ախպեր հենա խելո պատի տակ նստած նկարում են իրանց համար։ Արա գալի տենում են սաբարանցի նորոն էշին բռնեց ծեծմը, արա ասում են այ ախպեր արա այդ կենցանին ինչ արե քեզի որ բռնեց ծեծմը, ասում է բա մի շապատակ կորել է, ասում է հա դրա համար պտի այդքան ծեծես, ասում է ապե եսը վրեն էի։ Մի խոսքով էսքանը չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։